Ենթադրենք, սրահում կան 4 անծանոթ մարդիկ։ Եկեք նրանց նշանակենք A, B, C և D, որպիսի նրանք իրար հետ ծանոթանան, բնականաբար ծանոթանալիս նրանք սեղմում են միմյանց ձեռքերը։ Ես ցանկանում եմ այս տեսանյութում պարզել, թե քանի ձեռք սեղմում է հնարավոր, եթե յուրաքանչյուրը սեղմում է մյուսի ձեռքը ընդամենը 1 անգամ։ Ուրեմն, ենթադրենք, մենք ունենք, ահա սա, առաջին մարդն է, իսկ սա երկրորդ մարդը։ Բնականաբար մենք ձեռք սեղման ժամանակ ունենք երկու կողմ, երկու մարդիկ սեղմում են միմյանց ձեռքերը։ Եվ եթե մենք ունենք 4 մարդիկ, ապա ձեռք սեղման առաջին կողմը կարող է լինել այս 4 մարդկանցից յուրաքանչյուրը։ Այսինքն, ձեռք սեղման առաջին կողմում մենք կարող ենք ունենալ 4 տարբեր մարդիկ։ Եվ եթե 4 տարբեր մարդկանցից մեկը արդեն մի կողմում է, հետևաբար նա կարող է սեղմել մյուս 3 մարդկանցից յուրաքանչյուրի ձեռքը։ Այսինքն, ստացվում է, որ մենք ունենք 4 անգամ 3 ձեռք սեղմում։ 4 անգամ 3-ը հավասար է 12-ի, ուրեմն կլինի 12 ձեռք սեղմում։ Բայց այստեղ ուշադրություն դարձրեք այն բանի վրա, որ մենք սրանով մի քանի ձեռք սեղմումեր 2 անգամ ենք հաշվել։ Այսինքն, տեսեք, այս հաշվարկից ստացվում է, որ A և B մարդկանց ձեռք սեղմումը տարբեր է B և A մարդկանց ձեռք սեղմումից։ Այսինքն, եթե առաջին դիրքում A-ն է և երկրորդ դիրքում B, ապա նրանց ձեռք սեղմումը տարբերվում է, երբ առաջին դիրքում լինի B-ն և երկրորդ դիրքում լինի A-ն։ Բայց իրականում սրանք երկուսն էլ 1 ձեռք սեղմում են, քանի որ ինչպես սկզբում նշեցի, յուրաքանչյուրը պետք է սեղմի մյուսի ձեռքը ընդամենը 1 անգամ։ Ստացվում է, որ մենք մի քանի ձեռք սեղմումներ հաշվել ենք 2 անգամ և դրա համար ստացել ենք 12։ Հիմա մենք պետք է պարզենք, թե քանի եղանակով, քանի տարբերակով կամ եղանակով կարող ենք ընտրել 4-ից 2-ին։ Մեզ պարզապես անհրաժեշտ է ընտրել 2 մարդկանց, ովքեր միմյանց ձեռք կսեղմեն։ Եվ եթե մենք ցանկանում ենք ընտրել 4-ից 2-ին, ապա բացառվում է այն դեպքը, երբ մենք 2 անգամ կհաշվենք ձեռք սեղմումները։ Տեսեք, եթե մենք ցանկանում ենք ընտրել ընդամենը 2-ին, մեզ հետաքրքրում է, թե քանի եղանակով մենք կարող ենք 4-ից 2 հոգանոց խմբեր ընտրել։ Եվ ստացվում է, որ այս դեպքում մենք ոչ թե ունենք կարգավորություն, այլ զուգորդություն։ Զուգորդության դեպքում մենք ունենք C 4-ից 2-ը, որը նաև կարող ենք նշանակել ահա այսպես 4, 2։ Եվ ինչի է սա հավասար? Սա հավասար է կարգավորությունների քանակ, այսինքն 12, բաժանած 2, քանի որ մենք 2 մարդկանց կարող ենք դասավորել 2 տարբեր եղանակներով, բաժանած 2։ Ահա, տեսեք, 12-ը կարգավորությունների քանակն է, գրենք կարգավորություն, որպեսզի ամեն ինչ պարզ լինի, կարգավորություն, իսկ 2-ը 2 մարդկանց դասավորելու 2 մարդկանց դասավորելու եղանակների քանակն է։ Ահա, տեսեք, մենք ունենք 2 մարդիկ A և B, և նրանց կարող ենք դասավորել 2 դիրքերում 2 ձևով, կամ A և B, կամ էլ B և A։ Եվ սա հավասար է 6-ի, ահա, նշանակում է մենք ունենք 6 հնարավոր եղանակ, որ կարող ենք 4-ից ընտրել 2 հոգանոց խմբերի, 4-ից կարող ենք կազմել 2 հոգանոց խմբեր 6 տարբեր եղանակներով։ Եթե սա գրենք բանաձևի տեսքով, եկեք հիշենք C, 4, 2-ը հավասար էր, համարիչում ունենք 4 ֆակտորիալ, բաժանած, 4 հանած 2 ֆակտորիալ, անգամ 2-ի ֆակտորիալ, ահա։ Ինչի է սա հավասար, համարիչում կունենանք 4 անգամ 3 անգամ 2 անգամ 1, բաժանած, 4 հանած 2 հավասար է 2-ի, 2-ի ֆակտորիալը հավասար է 2 անգամ 1, և անգամ 2 անգամ 1, ահա, սրանք կկրճատվեն, և 4-ն էլ կարող ենք կրճատել 2-ով, կստանանք 2, 2 անգամ 3 հավասար է 6-ի, ահա, նորից ստացանք 6, նշանակում է մենք 4 մարդկանցից կարող ենք ընտրել 2-ին 6 տարբեր եղանակներով։ Եկեք այս ամենը պատկերավոր ներկայացնենք, նախ գրենք 12 կարգավորությունները։ Ուրեմն, հնարավոր է, որ առաջին դիրքում լինի A-ն, երկրորդ դիրքում B-ն, կամ A, C, կամ A, D, կամ առաջին դիրքում կարող է լինել B-ն, երկրորդում A-ն, կամ B, C, կ
կամ B D։ Նույնը, եթե առաջին դիրքում լինի C-ն, երկրորդում լինի A-ն կամ B-ն կամ էլ D-ն, եւ առաջին դիրքում կարող է լինել D-ն, երկրորդում A-ն, B-ն կամ էլ C-ն։ Սրանք բոլոր 12 կարգավորություններն են։ Երբ մենք 4-ը բազմապատկեցինք 3-ով, մենք հաշվեցինք, թե ինչ տարբեր եղանակներով 4 մարդկանց կարող ենք դասավորել այս երկու դիրքերում, եւ ստացանք 12։ Բայց մեզ հետաքրքրում էր, թե 4 տարբեր մարդիկ միմյանց ձեռքերը քանի անգամ, քանի ձևով կարող են սեղմել, եթե նրանցից յուրաքանչյուրը պետք է սեղմի մյուսի ձեռքը 1 անգամ։ Տեսեք, AB-ն նույնն է ինչ BA-ն։ Տարբերություն չկա, առաջին դիրքում A-ն է, թե B-ն։ Կարևորն այն է, որ նրանք միմյանց հետ ծանոթացել են, այսպես ասած։ Ուրեմն BA-ն մենք կջնջենք, այնուհետև AC, AD նորմալ է։ BC, BD եւ ինչպես տեսնում եք, AC-ն եւ CA-ն նույնն է։ Առաջինը A-ն է բարևել C-ին, թե C-ն է բարևել A-ին, տարբերություն չկա։ Կարևորը, որ նրանք իրար բարևեն եւ ծանոթանան։ Եվ C-ն ենք ջնջում։ Այնուհետև կջնջենք նաեւ CB-ն, քանի որ BC-ն եւ CB-ն նույն բանն են։ Եվ կջնջենք նաև այստեղ կրկնվում են միայն DA-ն, ահա, DA-ն, քանի որ AD-ն եւ DA-ն նույն են, եւ կջնջենք նաև DC-ն, քանի որ CD-ն եւ DC-ն նույն բանն են։ Ահա, կարծես թե այստեղ պետք է ջնջել նաև DB-ն, քանի որ BD-ն արդեն ունենք։ Եվ քանիսն են այստեղ, մենք ունենք 1, 2, 3, 4, 5, 6։ Ահա, տեսակ, մենք ունենք 6 ձեռք սեղմում։ Եթե մենք ցանկանում ենք պարզել, թե այս 4 մարդիկ միմյանց քանի անգամ կբարևեն, բնականաբար մենք կհաշվենք այս բոլոր տարբերակները եւ կստանանք 12, բայց մեզ հետաքրքրում է, թե 4 մարդկանցից յուրաքանչյուրը, եթե սեղմի մյուսների ձեռքը ընդամենը 1 անգամ, ապա քանի ձեռք սեղմում կունենանք։